Սիրելիներ, հիմա կցանկանամ ձեզ հետ կիսվել եւս մեկ կարեւոր հարցով։ Օրինակ, երբեմն ցուն կոտրում ենք, չեն կարողանում լավ տեղնուկը առանձնացնենք սպիտակուցից կամ էլ ասենք ընկնում է մեջը։ Ինչ կարող ենք անենք։ Հիմա տեսեք, ես կիսեցի ցուն, ընկավ մեջը, ասենք պատահականություններ, մյուսն էլ եմ կիսում, կամ մոռացել եմ, որ ցուն պետք է ազատենք, ասենք սպիտակուցից։ Տեղնուցը սպիտակուցից պետք է ազատենք։ Մեզ մենակ տեղնուցն է պետք կամ սպիտակուցը։ Ինչ կարող ենք անել։ Արեցի, ուրեմն վերցնում ենք այս շշերից, կապոնից, բայց բոլոր շշերը չեն լինում, ասեմ։ Եթե ինքը արագ իր տեղը կարող է հրավել, նորից ինքը լինում է, բայց եթե չորը չի լինում, անպայման ուշադրություն դարձրեք։ Օրինակ փոքրիկ շշերը, իսկ կոկակոլայինը, ուրա, ավջան, կոկակոլայինը։ Օրինակ տեսեք, սա ինքը չոր է։ Տեսեք, ձենից է լսվում է, հետո ինքը շատ լահեշտությամբ չի իր տեղը վաղեցնում, սա փափուկ է ավելի։ Ահա, դրա համար աշխատեք չորը, կարող եք այսպես սեղմեք, ինքը մնա իր դիրքում, ինքը նորից վերակազմնվի։ Իսկ սա ինչ կանել անենք, ինքը կվերակազմնվի իր դիրքում։ Ահա, բայց ֆոսֆոր տարբերություն չկար երկուսի մեջ, էլ հիմա երկուսով է կանեմ, ավելի լավ է, տեսնենք որը լավ կստացվի։ Ուրեմն տեսեք, սկզբից սեղմում ենք, այսպես սեղմում ենք, պահում ենք հենց դեղնուցի վրա, ահա, տեսեք ինքը միանգամից ընկավ մեջը, տեսակ, բերում, լցնում եմ այստեղ, մենք ազատեցինք դեղնուցը սպիտակուցի, հիմա կամ անում ենք այս մյուս տարանում, իսկ թվում է սրանով լավ չպիտի ստացվի, մակ փորձեմ, ահա չէ, սրանով էլ եղավ, ահա, ուրեմն սա էլ, կբերում լցնում ենք այստեղ, ամենահեշտ տարբերակներ, գիտեմ սկզբից փորձեցինք, թվաց թե լավ չի ստացվի, բայց երկուսով է ստացվեց, ուրեմն շատ պարզ տարբերակ էր, ես էլ եմ անձամբ սովորել, տեսել եմ, սովորել եմ եւ ուզում եմ անպայման կիսվեմ ձեզ հետ։ Օրինակ հղվածներ կա, օգտագործում ենք մենակ դեղնուցը, օգտագործում ենք մենակ սպիտակուցը, օրինակ այս տարբերակով շատ-շատ հեշտ է ազատել ձվի դեղնուցը սպիտակուցից։ Եվ մեկ էլ ասեմ ձեզ, սիրելիներ, օրինակ շատ հաջող ցուն հին է լինում, այդ դեպքում ավելի լավ է, որպեսզի միանգամից չառանձնացնենք ու թափենք, եթե հատկապես հոտ է գալիս, եթե հոտ չի գալիս, կարող է շարժման ընթացքում է միջի դեղնուցը մի փոքր արդեն բացվել։ Ուրեմն այսքանը, սիրելիներ, ինչ կցանկանայի ձեզ հետ կիսվել, մնացեք մեզ հետ, ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում, պարզադիր բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ հիանալի օգտակար տեսանյութեր բաց չթողնեք, ինչպես նաև այս տարբերակներով կիսվեք նաև մյուսների հետ, թոմյուսներն էլ կդնան այս պարզ հեշտ տարբերակը, ինչու՞ չէ, ինչ որ լավ բաներ կարող եք կիսվենք մյուսների հետ էլ։ Սիրելիներ, մեկի ուզում եմ այսօր տոլմա պատրաստեմ, բայց գիտեմ ինչու, երևի գործերը շատ է, չհասցնեմ այս երկու օրվա ընթացքում անպայման ես ուզում եմ հայկական տոլմա պատրաստեմ եւ տեղադրեմ, պարտադիր։ Դե ես օրինակ տոլմա շատ շատ եմ սիրում, երբ որ լինում է կարմիր տոմատը, ամեն ինչը շատ է լինում, գույներ պարտադիր շատ կարմիր է լինում, եւ ես այդպես եմ փաթաթում միշտ տոլման, եւ այսօր էլ հենց փաթաթեցի, եթե փաթաթեցի, չգիտեմ այսօր էի ուզում, երևի չեմ հասնի, եթե հասցրեցի լավ, եթե չէ ուրեմն վաղը պարտադիր կկիսվեմ ձեզ հետ, մնացեք մեզ հետ։ Սիրելիներ, իսկ այժմ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, թե ինչպիսին այսօր Գյումրին, ինչպիսի շինարարական աշխատանքներ են գնում եւ ինչպիսի արդյունքների են հասել արդյոք, ում որ հետաքրքրվում է, մնացեք մեզ հետ եւ դիտեք Գյումրին այսօր։